ասում էին, որ դու սիրահարված ես ռոբոտի վրա, հա, այսինքն ասենց նենց ես խոսում այդ ռոբոտի մասին, ինչ-որ ասենց վառվող աչքերով։ Hi. My name is Robin the robot. How are you? Իմ համար խնամքի ոլորտը շատ կարևոր մի ոլորտ էր, որտեղ դե ծրմանկությունից ես անձնական առնչություն եմ ունեցել խնամքի խնդիրների, հա, ես երբ որ փոքր էի, ես էի մայրիկս եւ տատիկս, հա, տատիկս չէր տեսնում եւ մենք էինք խնամում տատիկիս եւ այդ ժամանակ մենք ես գիտեի խնամքի կարեւորությունը ու տարիներ հետո երբ որ ես արդեն սովորում էի, սինոպսիսում էի աշխատում այդ ժամանակ, ես մի ռոբոտ ստեղծեցի կուրսային աշխատանքի ընթացքում, որը երեխաների համար էր նախատեսված ու հնարավոր իրան ծրագրավորել հեռախոսային հավելվածի մեջ նկար նկարել ու ռոբոտը սկսում էր նկարել ու ես ու իմ ընկեր Հայկը մենք միասին որոշեցինք, որ կարելի է այդ product-ից ուսումնական product ստեղծել երեխաների համար, որ իրենք ծրագրավորում կսովորեն ռոբոտաշինություն, կսովորեն ռոբոտի անունը Չարլի էր։ Մենք հասկացանք, որ այդ միտքը աշխատում է եւ պետք է ավելի մեծ գաղափարի վրա իրան կիրառել, որն էր հենց ռոբինի հենց սկիզբը այդտեղ դրվեց։ Ու շատ հետաքրքիր, որ հիմնականում ես բոլորը ասում են, որ չի ստացվի ինչի մասին խոսքը, ինչ ռոբոտ, երեխաներ, ոնց եք պատկերացնում, դա անհնար բան է։ Եթե դու իրոք ինչ-որ բանի հավատում ես, անկախ նրանից դա կստացվի, դա չի ստացվի, ամենակարևորը նաև, որ դու գնաս դեպի քո միտքը, որտեվ հիմնականում բոլոր հաջողակ ընկերությունների, հաջողակ մարդկանց, կարևոր չի երաժիշտների, գիտնականներին միշտ ասել են, որ դուք չեք կարող։ Ոնց որ պատկերացրեք, մենք առավոտյան գնում ենք աշխատանքի, հա, ասենք 8-ին վերջացնում ենք աշխատանքը, այնտեղ էլ հեշտ աշխատանք չէր։ Ու ես ու իմ ընկերը որոշեցինք գրասենյակ վերցնենք, այդ գրասենյակը այնտեղ փոքր գրասենյակ էր, երևի մի 15 քառակուսի։ Ու մեր աշխատավարձի մոտավորապես 50%-ը ամեն ամիս հավաքում էինք ու դնում էինք ինչ-որ տարբեր մասեր առնելու վրա։ Գնում ու շուկայի հետևը այնտեղ պատ շուկա կա, որ այնտեղ շատ-շատ հին օգտագործված սովետական միությունից մնացած մասեր են վաճառում կեղտոտ։ Հա, գնում էինք այնտեղից ալյումինի սալիկներ էինք առնում, մաքրում էինք, լվանում էինք, կտրտում էինք, ինչ-որ մարմին էինք սարքում։ Ու անընդհատ մենք այնտեղ պատկերացրեք, գիշեր գնում էինք աշխատանքից ռոբինի, մեր գրասենյակը ուշադր լինում, որ ասենք հենց առավոտյան գնում էինք ուղղակի տուն, մենք լողանում էինք ու արագ գնում էինք աշխատանքի, ու այնտեղ ամիսներով, տարիներով այդպես էր։ Ու օրից մի օր մենք կարողացանք պատրաստել ռոբինին, ու այդ օրը շատ իրական մեծ օր էր, որովհետև մենք տեսանք ռոբինին։ Hi. My name is Robin the robot. How are you? Hi. What do you want to be when you grow up? A doctor. Awesome. Մենք ունենք ինքը շատ տաղանդավոր նկարչուհի է։ Շաբաթներով հանդիպում ենք, ես իրան պատմում եմ ռոբինին, ոնց եմ տեսնում, հա, անգամ տենց ունակ որ ռոբինը շների է սիրում, չգիտեմ, ինքը երեխաների է շատ սիրում, ու աչքեր ինձ ձևա, ու ինքը ինքանով է շատ տաղանդավոր, որ կարողացավ զգալ, թե ես ինչ էի զգում, ու այդ պատկերը սքեթչ սարքեց, ու այդ պահը իմ համար շատ ինձ կարևոր պահ էր, ես մեքենայում այդ ժամանակ ինձ հիշում եմ, որ երբ որ ինքը ինձ ուղարկեց, ես տեսա, ու ասեցի, հա, ես ռոբինն եմ, ընդ որ հավաքեցինք ռոբինին, Instagram-ում նկարեցի ու գրեցի շնորհավոր ռոբինը, մեծ օր էր էլի, որովհետև այդքան տարիներ աշխատում էինք ու կարողացանք ստանալ։ Ամիսներ առաջ ռոբինը դարավ Time Magazine-ի տարվա 100 նորարարություններից մեկը ամբողջ աշխարհում։ Մենք մոտ 3 միլիոն դոլար ներդրում ստացանք ու այդ ամեն ինչը սկզբում բոլորը ասում էին անհնար է։ Ամբողջությամբ ռոբինի ստեղծումը մեր թիմն է իրականացնում։
մեր թիմի գիտնականները, ծրագրավորողներ, ինժեներներ, իրենք են ստեղծում Ռոբինի տեխնոլոգիաները, նաև շատ հոգեբաների հետ շատ սերտ համագործակցությամբ, ու այդ հոգեբաները նույնպես մեր թիմից են։ Մեր թիմում կան մոտ 8 հոգեբան, որոնք հենց աշխատում են ամեն օր, անալիզ են անում Ռոբինի երեխաների հետ շփումները, նոր մեթոդներ են ստեղծում ու անթատ իր թե վարքը, թե շփման ձևերը, թե հուզական իր համակարգը բարելավում են։ Ձեզ երկու փոքրիկ քույրիկ ունեմ, որ իրանք միշտ առաջինն են լինում, եթե ինչ-որ բան պետք է ստուգել Ռոբինի, ու իրանք են իրականում առաջին շփողը Ռոբինի հետ։ Ռոբինի մեջ ներդրված են տարբեր տեսակի համակարգեր, որոնք թույլ են տալի, օրինակ, ցավոտ պրոցեդուրաների ժամանակ շեղել երեխաներին, երբ որ հետվիրատական շրջանում է լինում երեխան ու ցավեր է ունենում, այնպես, օրինակ, իր տրավմադրությունը բարձրացնել, որ ցավի ընկալումը իջնի։ Մենք դեպքեր ունենք հիվանդանոցում, երբ որ անգամ ցավազրկողների քանակն է քչացել Ռոբինի առկայության դեպքում։ Ու շատ դեպքերում ցավոտ միջամտությունների ժամանակ բժշկական անձնակազմը Ռոբինին է կանչում նոր սկսում անել այդ գործողությունները։ Մենք Ռոբինին նաև տեղադրել ենք Նորքի տուն ինտերնատում, որտեղ Ռոբինը օգնում է տարեցներին, շփվում է իրենց հետ, ու այնտեղ ինքնիկ ընկերներ ունի։ Տարեցների հետ իրեն ընդունում են որպես իրենց թորնիկը, ու կարծում եմ դա շատ կարևոր էմոցիաներ են, որոնք իրենք այդ շփման արդյունքում ստանում են, որտեղ իրենք իրենց հիմնականում միայնակ են շատ, իրենց հարազատներից կտրված, ապրում են տուն ինտերնատներում, ու այդ կապը շատ կարևոր է։ Ռոբինը ոչ մի անձնական տվյալներ չի ավակում, և քանի որ Ռոբինը օգտագործվում է Միացյալ Նահանգների հիվանդանոցներում, պատկերացրեք, ինչքան սահմանափակումներ կան հենց տվյալների, ու Ռոբինը բոլոր այդ տվյալների պահանջներին, տվյալների պահպանման պահանջներին համապատասխանում է, ու այդ պատճառով իրեն օգտագործում են Միացյալ Նահանգներին։ Ուզում եմ ասեմ, որ մենք շատ զգուշ ենք վերաբերվում դրան ու շատ մեծ պատասխանատվությամբ։ Շատ ուրախ եմ, որ մեր գործը, մեր թիմը ինչ որ անում է, օգնում է մարդկանց, ու դա հենց առաջին օրվանից մեր համար շատ կարևոր է եղել։ Ոչ թե ուղղակի ինչ որ բան անել, գումար աշխատել, այլ պրոդուկտ ստեղծել, որ իրոք մարդկանց օգնում է։